Օրան ուզում եմ բոլոր ներկայացնել, որ դուք բոլորդ գիտեք 15 թվականի Սարուկյանի բարգավաճի գլխին կատարված հիմնական այս խնդիրն էր, որ իսա նախագահանը պետք է նախագահանը փոխվեր խորհրդանական, որը ես առաջարկում եմ, ասում եմ, որ պատերազմող երկրում այսի բան պետք է չլինի, եւ այդ բոլոր ինչ որ կատարվեց իմ թիմի հետ, դա ասենք թե բոլորդ էլ գիտեք, որ միայն դեմ էի ես եւ հիմնականում ոչ մի քաղաքական ուժ ինչ չպաշտպանեց, որ լիարժեք տեսնելով իհարկե կալանավորվեցին 639 իմ ակտիվիստներից մեկ օրվա մեջ, որ ես նայելով ասենք դասի լավ այդպես է, իսկ կարամ քաղաքական մեջը ծալեմ, խնդիր չկա, միայն թե բոլորին բաց թողեք։ Այսօր հիմնական պետք է ներկայացնեն, որը մենք կծանոթանանք համանդրության ասենք փոփոխությունները, ինչ հայացակայք, երբ որ մենք ծանոթանանք այդ երկրի տապեն, մենք մեր առաջարկները կանենք, մեր դիրքը ես հարցը ձեզ ասացի, որ երբ որ ներկայացնեն հայցակարգը, այո, ես ամեն ինչ էլ տեսնում եմ, եւ ես հասել եմ, եթե Հրաչ Թոմասյանը ինչ որ հանցանք է կատարել, խնդիր չկա, թող հանցանքը ներկայացնեն, մարդուն պատժեն օրենքի սահմանում, բայց ոչ թե քմաճույքով կամ ցանկությամբ։ Հիմնական ցանկացած քաղաքացի պետք է պարտավորը պատասխանատու լինել իր արարքով, իր գործնականությամբ, իր կատարած հարցանքի չափով։ Մամուլի հրապարակությունը կամ որ Մանեցյան անդիմադիր Բևեր է պատրաստվում ձևավորել, ըստ էության դուք որպես անդիմադիր ձեր ձայներից պետք է, հա, խրի դուք էստ մտահոգության արդյունք։ Որեմ ես ոչ մի մտահոգություն չունեմ, այսօր խելելը ոնց է քաղաքացի Ծառուկյանի ձեռքից բան վերցնի, պետք է լիարժեք աշխատի, ներկայացնի հանրությունն ա ժողովուրդը, իսկ համագործակցություն հնարավոր է արդյունքում։ Ուրեմն ես ասեմ, այս փի խոսակցություն չի եղել, որ խոսակցություն կա, գալիս է բարգավաճ, այսինքն այս փի բան չկա, չի կարող լինել, եւ այդ մասին ինքն էլ է հայտարարել։